Զգացողությունների մասին։ Նկարագրելի զգացողություններ հաղթանակից հետո, որովհետև առաջի և երկրորդ տեղերը մենք հայերս զբաղեցրեցինք, ես և ընկերս Արսենը Մարտիրոսյան, և այնքանով հաճելի զգացողություններ, որ հակառակորդն էլ այլ ազգի մեր հակառակորդ երկրից է, և շատ կրկնապատկվեց հաղթանակի զգացողությունը ավելի արդարայտիչ է։ Պարտադրեցիք, որ Հայաստանի հիմնը լսենք։ Դա։ Ո՞ւմ եք նվիրում ձեր հաղթանակը։ Միանշանակ հաղթանակը նվիրում եմ մեր զոհված եղբայրներին, նրանք չխնայեցին մեր սահմանները պահելու համար, մեր պետությունը պահելու համար։ Միանշանակ նրանց եմ նվիրում, նրանց պահը սկսի շատ այդ։ Իմս ոչ օլիմպիական փաշ է, բայց օլիմպիադայից հետո կաշխատեմ փաշս բարձրացնեմ օլիմպիական քաշ, որպեսզի մյուս օլիմպիական խաղերին ծգտեմ ապահով։ Հաղթանակները միշտ նվիրում էին Յուրի Դարտանյանի հիշատակին։ Դե հա, բայց այս հաղթանակը մի ուրիշ նշանակություն ուներ իմ համար։ Երևի կարիք չկա մեկնաբանելու, ինչի համար եմ այս հաղթանակը նվիրում, հաստատ ճիշտ որոշում է, էլի, այդպես է ճիշտ։ Այդ մտքով է գնաց է մրցահաղթակ, մրցելու, որպես է հաղթել։ Եվ գիտեմ, որ իրաց տեխնիկան ես, Յուրի Բարտանյանի տեխնիկան ես դու։ Հա, օգտագործ եմ, դիովին չէ, բայց նմանություն կա։ Գիտեմ, որ իրաց հասկական ես։ Ինչ ասկական է։ Մոր եղբայրս։ Մորս հերն է։ Մի տեսակ սովորական երևույթ արդեն դարձավ, հա, Գյումրու համար մեդալներ բերելը։ Ասում են սեփականաշնորել ենք։ Կեսից ավելի Գյումրի է եկել մեդալների։ Դե հա, թեմի կեսը հիմային 10 հոգին, 15-ը Գյումրեց են, և մեդալները տեսնում եք բերեցին Գյումրի։ Այդ Գյումրիում հիմի հայրենի հողում զգում ես, ավելի շատ կրկնակես։ Այսպիսի ընդունելություն, այսպիսի զգացողություն երբևիցե չէի զգացել, շատ հաճելի է։ Այ հիմա նոր զգում եմ, ինչ կօգտեմ կատարել։ Պատկերացու քաշը դարեցնես օլիմպիադայից։